Այժմ ազգային ժողովի կազմը համալրած պատգամավոր Նաիրա Կարապետյանը համաձայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածի 4-րդ մասի պետք է երդվի։ Խնդրեմ Տիկին Կարապետյան։ Շնորհակալություն։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման երդվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային ու համակարգային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն այն մարդ սենց բախտ կունենա, վարչապետի կառավարության ներկայությամբ երդվի, թե չէ մեր նման։